Ես Արտակ Բեգլարյանն եմ, 25 տարեկան եմ։ Ես Հովսեփ Փաճակյանն եմ, 27 տարեկան։ Տեսողությունս կորցրել եմ 6 տարեկան հասակում, ականի պայթյունի հետևանքով Ստեփանակերտում։ Վնասվածքս ունեցել եմ 2004 թվականից, դրանից հետո արդեն իսկ մոտավորապես 6 ամիս հետո սայլակ եմ օգտագործել եւ հիմա տեղաշարժվում սայլակի օգնությամբ։ Ես սովորել եմ Երևանի պետական համալսարանում քաղաքագիտության բաժնում բակալավրիատը եւ Հունաստանում եմ սովորել Erasmus Mundus փոխանակման ծրագրով, այնուհետեւ Լոնդոնի համալսարանական քոլեջում մագիստրատուրա եմ սովորել ելի քաղաքագիտության գծով եւ Fletcher-ի իրավունքի ու դիվանագիտության դպրոցում հանրային կառավարում եւ վարչարարություն եմ սովորել։ Ինձ համար կրթությունը բավականին կարևորագույն միջոց է կյանքում քո նպատակներին հասնելու համար եւ ընդհանրապես կրթություն ստանալը չեմ կապվում հաշմանդամության հետ, քանի որ կրթությունը բոլորին էլ պետք է, բայց մյուս կողմից իհարկե, եթե հաշմանդամ ես, դու ավելի շատ պետք է ձգտես կրթություն ստանալ, որը այն գլխավոր միջոցներից է, որով դու կարողանում ես հաղթահարել որոշակի խնդիրներ, որոնք ծառանում են հենց քո հաշմանդամության պատճառով։ Սակայն մյուս կողմից ասեմ, որ հենց իմ կրթություն ստանալու ձգտումը ես չեմ էլ ցանկանում կապել հաշմանդամության հետ, ու էլի ձգտելու եմ կրթություն ստանալ, էլ ավելի խորացված կրթություն ստանալ եւ այդ կրթությունը կիրառել իմ կյանքում։ Ես ունեմ կրթություն երաժշտական, բայց չեմ եղել վոկալիստ եւ չունեմ վոկալային կրթություն, վոկալային ասպարեզում եւ շատ եմ ցանկանում հիմա այս պայմանությամբ սովորեմ կոնսերվատորիայում, քանի որ ես մտածում եմ, որ ես կարող եմ սովորեմ, սակայն մեր միայն կոնսերվատորիան չէ, պետական ոչ մի բուհ հարմարեցված չի հաշմանդամի սայլակ օգտագործող մարդկանց համար, այսինքն ես չեմ կարող մուտք գործեմ այնտեղ, որպեսզի կարողանամ կրթություն ստանալ, որը շատ կարևոր է, որը որ պետքա նորից եմ կրկնում, պետական մարմինների հետ կապված, առաջնահերթ են պետական մարմինների հետ կապված մարդկանց ինտեգրեն, այլ ոչ թե մտածեն խորհրդային նախկին խորհրդային մտածելակերպով։ Փառք Աստծո, որ հիմա արդեն մենք ցույց ենք տվել այդ ներուժը, որ մենք ունենք, որ կարող ենք աշխատել, կարող ենք սովորել, կարող ենք առաջ գնալ եւ կարող ենք մեր երկրում
կայուն հաստատուն կամքով, կայուն կեցվածքով լինենք մեր երկրի կողքին։ Անդրադառնալով հենց տեսողության խանգարումներ ունեցող մարդկանց համար հավասար պայմաններ ստեղծելու, կարող եմ ասել, որ հիմնական խնդիրները տրանսպորտային, ճանապարհային տրանսպորտային խնդիրներն են, եւ նաեւ ինչու՞ չէ կրթության հետ կապված որոշ խնդիրներ։ Ասենք, ես երբ ուսանել եմ Հունաստանում, ԱՄՆ-ում եւ Անգլիայում, այնտեղ տեսել եմ ինչպիսի խնդիրների վրա են ուշադրություն դարձնում եւ ինչպիսի հավասար պայմաններ են ստեղծում։ Ասենք, ճանապարհներին կարող ենք նկատել ձայնային լուսամփոփներ, որոնցով քույրերը կարող են կողմնորոշվել եւ ճանապարհը անցնել, կամ հոծ գծերի մոտ կարող են հատուկ գետնի վրա հատուկ կետեր լինել, որը ոտքով մենք զգում ենք եւ հոծ գիծը կարող ենք անցնել։ Ու այսպիսի բազմաթիվ պայմաններ նաեւ տրանսպորտային միջոցներում, ասենք ավտոբուսներում, մետրոներում ձայնով հաղորդվում է, թե այս որ կանգառն է եւ որտեղ պետք է իջնել եւ այլն։ Մաչելության հետ կապված հստակ մոտեցում, քաղաքականություն պետք է լինի պետական մարմինների կողմից։ Ես չեմ ասում, նորից եմ կրկնում, որ պետական մարմինների կողմից չկա ինչ որ գործ արված։ Ոչ, կա գործ արված։ Այ հիմա ես տեսնում եմ, մայթեզերերը փոխվում են, մայթեզերը մի ժամանակ ինքը երբ որ մայթեզերը տեղադրված էր ունեն, բավականին մեծ խոչընդոտ էր ունենում 5-ից 7 սանցիմ, որը սովորական մարդու համար։ Դա ոչ թե միայն հաշմանդամի սայլակ օգտագործող մարդկանց համար է, այլ հաշմանդամություն ունեցող մարդկանց համար է, այլ մանկասայլակով օգտագործող մայրերի մասին է այդ պրոբլեմը գոյություն ունի, քույրերի մասին, մեծահասակների մասին, բոլորի հետ կապված այդ խոչընդոտը կա, երբ որ աստիճաններ են լինում, մեծահասակները բավականին դժվարությամբ են բարձրանում, մանկասայլակով մարդիկ չեն կարողանում այդ աստիճանները բարձրանալ, հաշմանդամները չեն կարողանում օգտվել այդ աստիճաններից։ Դրա փոխարեն կարող է ուղակի երկար մակարդակով, որտեղ որ գոյություն ունեն ստանդարտներ, այդ քաղաքականությունը մշակվի կոնկրետ պետականորեն եւ խիստ ձեւով մշակվի, որպեսզի ցանկացած կառույց եւ նոր կառուցվող շենքերից բացի ցանկացած 5 կառույց հարմարեցված լինի հաշմանդամների համար եւ ինչի՞ չէ զվարճանքի համար նախատեսված բոլոր համալիրները, բոլոր եւ ինչու՞ չէ բոլոր այգիները, որտեղ որ հաշմանդամ, մանկասայլակով եւ ծեր մարդիկ կարող են լիարժեք ինտեգրվեն եւ զբոսնեն եւ օգտվեն կյանքի բոլոր այն հաճույքներից, որը օգտվում է ցանկացած մեկ այլ մարդ։ Ես դա հաշմանդամությունը չեմ կարողանում հասկանալ լիարժեք այդ բառը եւ միջև այսօր ընկերներս նույնիսկ կատակով ասում են դու չգիտես հաշմանդամություն ինչ բան է եւ տա աստված չի մանա միջև վերջ հաշմանդամ բառը կամ հաշմանդամություն ունեցող մարդը ինչ մարդ է։ Փառք Աստծո, ես ինտեգրված եմ լիովին, ունեմ ընտանիք, որը որ նոր եմ ստեղծել եւ կունենամ ավելի մեծ ընտանիք եւ ունեմ աշխատանք եւ փորձում եմ իմ բնույթով, իմ կրթությամբ առաջ գնալ, երգում եմ Փարոս կամերային երգչախմբում որպես սոլիստ, այնտեղի մենակատարն եմ, փառք Աստծո, որ կարողանում եմ ինչ-որ
դեր ունենամ մեր Հայաստանի մշակույթի մեջ։ Հաշմանդամությունը կարելի է ասել ինձ չի էլ խանգարում իմ աշխատանքում եւ անկախ իմ հաշմանդամությունից ես իմ աշխատանքը փորձում եմ արդյունավետ կապարել եւ փորձելու եմ նաեւ հետագայում այլ աշխատանքային հաջողությունների հասնել։ Որոշ ճանապարհին հաշմանդամությունը կարող է միայն ինչ-որ փոքր խոչընդոտ լինել, որը միշտ հաղթահարելի է։ Բնականաբար հաշմանդամությունն էլ իր տեղը ունի իմ բնավորության կոպման կերպման գործում, հատկապես նպատակասպանության կամ ջուրի կամ աշխատասիրության գործում։ Եվ խորհրդանշական քայլեր իմ կամքի ուժի կամ նպատակասլացության դրսևորման հարցում Արարատի գագաթը բարձրանալը, որով ես ցույց տվեցի, որ ցանկացած խնդիր հաղթահարելի է, անկախ ֆիզիկական խնդիրներից, անկախ ինչ-ինչ խոչընդոտներից, եւ սա հաղորդագրություն էր ոչ միայն հաշմանդամներին, այլ նաեւ բոլոր մարդկանց, ովքեր կարող են ընկճվել կես ճանապարհին չգնալ, մինչեւ իրենց նպատակը չհասնել այն գագաթը, որին իրենք ձգտում են։ Գլխավոր նշանակությունը դեկտեմբերի 3-ի հաշմանդամների խնդիրների վրա ուշադրություն սևեռելն է, այսինքն առիթ է, որպեսզի ևս մեկ անգամ ուշադրություն դարձնենք, թե հաշմանդամները ինչ խնդիրներ ունեն։ Սակայն մյուս կողմից բոլորս պետք է հասկանանք, որ դա այդքան էլ որպես տոն չի ընկալվում, քանի որ ֆիզիկական խնդիրներ ունենալը ինքնին դրական երևույթ չէ, որպեսզի տոն համարվի շնորհավորենք։ Բայց այնուամենայնիվ ես անձամբ հումորով եմ դրան վերաբերվում եւ երբեմն ոչ եմ անում ընկերներից ասում ինձ էլ շնորհավորեք, դա էլ իմ տոնն է որպես հաշմանդամ։ Ուղղակի սա որպես հումոր, որպեսի մարդիկ հումորով վերաբերվեն նույնիսկ ֆիզիկական խնդիրներին։ Դժվարությունները իհարկե պետք է հաղթահարել եւ դա ոչ միայն ինձ է վերաբերում, այլ բոլոր հաշմանդամներին եւ բոլոր մարդկանց։ Ուղղակի երբ հաշմանդամ ես լինում, արդեն քո ջանքերը բազմապատկվում են եւ արդյունքները կարող են էլ ավելի շոշափելի լինել, եթե դու նպատակասլաց ես, եթե դու բավականաչափ կամքի ուժ ունես պայքարելու եւ հասնելու այդ խնդիրների լուծմանը։ Եթե մի մարդ ունի խնդիր ցանկացած տիպի եւ ցանկացած տիպի մարդ, թող կարողանա այդ խնդիրը մեկ այլ մարդու իրա ձեկի, որ շրջապատում կարողանա ինչ-որ ինքը արդյունքի հասնի։ Այն մարդն ամենակարևորը մարդ, այն որ մարդկային արժեք ունի, իրենից մարդկային արժեքը ցուցաբերում եւ կարող է շրջապատի մեջ արտահայտվի իր կամքը եւ կարողանա մարդկանց հետ շփվի։ Այդ շփումից արդեն ամեն ինչ կստացվի։ Բոլորին ոչ եմ անում, թող դուրս գան, շփվեն, ինտեգրվեն մեր քաղաքում, որպեսզի մենք կարողանանք իրենց ինտեգրենք մեր մեջ։